նախարարության մոտ նստելու, որովհետև այստեղ տեսակետ հնչեց, որ հնարավոր է տեղափոխվեք կառավարության շենքի մոտ, որովհետև կարծում եք, որ հասցեատերը հենց կառավարությունն է։ Խնդրեմ։ Սկզբնական շրջանում մենք որոշել ենք, որ պետք է նստացույց իրականացնենք դատախազության շենքի դիմաց։ Մեր գործողությունների պլանը կփոխվի ըստ իրավիճակի զարգացման։ Կառավարության շենքի դեմ գնալը ընթացքում մենք կորոշենք, որ օրն է լինելու։ Միայն դատախազությունն ու կառավարությունը չեն այս հարցի հասցեատերերը։ Մեկը օրինական, մյուսը քաղաքական ենթատեքստով։ Սրա հասցեատերը նաև մարդու իրավունքների պաշտպանն է, ով քիչ առաջ նշեցի, որ անգործության հետևանքով մոռացության է տվել իր մասին։ Իրադարձությունների զարգացման դեպքում մենք նախօրոք ձեզ տեղյակ կպահենք, որ օրը ինչ միջոցառում է իրականացվելու և միայն նստացույցով չենք սահմանափակվելու։ Վաղվա մասին կասեմ, որ առավոտյան 11-ից մինչև 16:00-ն է լինելու նստացույցը։ Այստեղ։ Այո, այստեղ։ Մնացած միջոցառումների համար հավելյալ կտեղեկացնեմ։ Ես կարո՞մ հարցեմ։ Դուք հետո առանձին արեք։ Գեր, գեր։